2025 թվականի ապրիլի 1-ից մինչև ապրիլի 30-ը հայտնաբերվել է ավտոմեքենաների համար սահմանված արտանետումների չափորոշիչների խախտման 290 դեպք։ Այս մասին հայտնել է Վրաստանի բնապահպանության և գյուղատնտեսության նախարարության շրջակա միջավայրի վերահսկողության դեպարտամենտը։ Ըստ դեպարտամենտի՝ խախտումների ամենամեծ թիվը՝ 119-ը, հայտնաբերվել է Թբիլիսիում։ Նույն տվյալների համաձայն՝ 290 խախտումներից 244-ը կատարել են անհատները, իսկ 46-ը՝ իրավաբանական անձինք։ Նշենք, որ ավտոտրանսպորտային միջոցների արտանետման մասին օրենսդրությամբ սահմանված նորմը չպահպանելու համար ֆիզիկական անձի դեպքում տուգանքի չափը առաջին անգամ կազմում է 100 լարի, երկրորդ անգամ՝ 300, իսկ երրորդ անգամ՝ 600 լարի։ Իրավաբանական անձի դեպքում տուգանքը համապատասխանաբար կազմում է 500, 1500 և 3000 լարի։ Եթե տուգանքը վճարվում է 10 օրվա ընթացքում, ապա տուգանքի չափը կրճատվում է 20 տոկոսով։